Նախորդ տարի այս օրերին Պարս դարձավ, որ մենք պատերազմական իրավիճակում ապաստարաններ չունենք։ Մասնավորապես 44-օրյա պատերազմի օրերին, երբ Արցախի բնակչությունը հիմնականում ռմբապաստարաններում էր պատսպարվում, այդնի դարձավ Մայրաքաղաք Երևանի բնակելի շենքերինե կողները հիմնականում հարմարեցված չեն վտանգի ժամանակ այդ տեղերում ապրելու ու գոյատևելու համար։ Նեկողներում մարտիկ հաջաց ստիպված էին լինում արնետների հետ հարևանությամբ ապրել դեպի սցենցաղային ու սանիտարահիգենիկ պայմանների մասին խոսել նանկամ ավելորտ է։ Պատերազմի ժամանակ Երևանի բնակները նույնպես հետաքրքրվում ու բարձրացնում էին, թե մայրաքաղաքի բնակելի շենքերից քանի սնեկողներն են հարմարեցված ապաստարանային պայմաններին։ Նոյեմբերի 10-ի հերակողմ հայտարարությունից հետո սակայն բնապաստարանների մասին խոսակցությունները երկրորդ պլան մղվեցին։ Ժողովուրդ թոլաթերթը Երևանի քաղաքապետարան հարցում էր ուղարկել տեղեկանալու թե մեկ տարվա ընթացքում Մայրաքաղաքի բնակելի շենքերի նկուղներից քանիսն են ապաստարանի վերածվել։ Քաղաքապետարանը սակայն որևէ հստակ թիվ ու կոնկրետ պատասխան չի տվել, չմանդրամասներով նաև թե մեկ տարվա ընթացքում ինչ աշխատանքներ են տարվել այդ կարևորագույն խնդրի ուղղությամբ։ Պաշտպանական ծառայությունների նախապես պլանավորման, նախագծման, պահպանման շահագործման ու վերանորոգման միջոցառումների նյութատեխնիկական ապահովումն ու ֆինանսավորումը իրականացվում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի ու համայնքային բյուջեի միջոցների հաշվին 0 գրեալից տեղեկացնում ենք, որ Երևանի քաղաքապետարանը հետևողականորեն իրականացնում է ապաստարանների ու բարձագույն թաքստոցների պահպանման ուղված լայնածավալ միջոցառումներ։ Համաձայն Տեղեկատվության ազատության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 8-րդ հոդվա 2-րդ կետի, Երևանի քաղաքապետարանը չի կարող դրամադրել առավել տեղեկատվություն, քանի որ դրանում արգան գաղտնության տարեր։ Ասված է քաղաքապետարանի ուղարկած պաշտոնական պատասխանի մեջ։ Հստացվում է, ոչ միայն տվյալներ չեն դրամադրվում, այլ նաև չի հստակ հում ապաստարանների համար նախատեսված տարածքները կարգի ելվել են թե ոչ ու այս ամենն արվում է գաղտնիության ֆոնով բարուրված որը խորհրդավորություն իհարկե հաղորդում է հայկမာլությանի աշխատանքին բայց արդյունավետություն ազիվ թե